խորդակցեցինք նաև խմբակցության ղեկավարների հետ։ Իհարկե մենք բոլորս էլ համամիտ կլինենք, որ հայտարարության տեքստով կամ քաղաքական ուժերի ստորագրությամբ որևէ տեքստ դատապարտող հրապարակվի։ Այնուհանդերձ պիտի խնդրեմ խմբակցության ղեկավարներին համատեղ տեքստը պատրաստեք կամ խմբակցության ղեկավարները ստորագրությամբ կլինի հայտարարությունը, եթե նպատակահարմար կգտնեն, կարող ենք 6:30-ից հետո արտահերթ նիստ հրավիրել այդ կապակցությամբ։ Բայց այն, որ խոսքը գնում էր այս արտահերթ նիստը ընդհատենք, դա օրենքների հետ որևէ աղերս չունի, դա անհնարին պրոցես է։ Միևնույն ժամանակ, եթե համագործակցում ենք և փորձում ենք համատեղ լուծումներ գտնել, յուրաքանչյուր ձախողում մեր կողմից կդիտարկվի որպես ձախողում ազգային ժողովի աշխատանքներին։ Շարունակում ենք նիստը։ Քվեարկության է դրվում 2014 թվականի դեկտեմբերի 15-ին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի արտահերթ նստաշրջանի անցկացման հատուկ ընթացակարգի մասին որոշման նախագիծն ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 69, դեմ 4, ձեռնպահ 5, որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում մի շարք օրենքների նախագծերի քննարկման հատուկ կարգի մասին ազգային ժողովի որոշման նախագիծն ընդունելու մասին հարցը, համաձայն որի մի շարք նախագծերի երկրորդ ընթերցման քննարկումները կանցկացվեն առաջին ընթերցման ընդունելուց հետո 24 ժամվա ընթացքում։ Քվեարկություն։ Խնդրեմ։ Անուն ազգան արգելի խորհրդարան, ազգային ժողովի նախագահի մոտ քննարկեցինք այս հարցը, որ անհրաժեշտ է արտահերթ նիստ, որպեսզի քննարկվի ստեղծված իրավիճակը։ Մենք շատ ենք կարևորում դա և կարծես թե 6 քաղաքական ուժերով ունենք համաձայնություն։ Միաժամանակ նկատի ունենալով, որ և հայտարարեցինք այդ մասին, որ քանի դեռ այս հարցը չի քննարկվել, մենք ճիշտ չենք գտնում, օգտակար չենք գտնում, որպեսզի անդրադառնանք այս արտահերթ նիստ օրակարգին, մենք քաղաքական ուժերով, օրինակ երկիր, բարգավաճ, ակ և ժառանգություն բոյկոտում ենք այս արտահերթ նիստը։ Ես խնդրում եմ այսուհետև վարման կարգի մասին միայն օրակարգին վերաբերվի։ Քվեարկություն։ Կողմ 68, դեմ 6, ձեռնպահ 1, որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում մի շարք օրենքների նախագծերի քննարկման հատուկ կարգի մասին ազգային ժողովի որոշման նախագիծն ընդունելու մասին հարցը, համաձայն որի մի շարք օրենքների նախագծերի երրորդ ընթերցման քննարկումները կանցկացվեն երկրորդ ընթերցման ընդունումից հետո 24 ժամվա ընթացքում։ Քվեարկություն։ Կողմ 69, դեմ 5, որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում մի շարք օրենքների նախագծերի փաթեթի քննարկման հատուկ կարգի մասին ազգային ժողովի որոշման նախագիծն ընդունելու մասին հարցը, համաձայն որի մաքսային կարգավորման մասին և կից ներկայացված Հայաստանի Հանրապետության օրենքների նախագծերի փաթեթն ազգային ժողովում քննարկելիս հիմնական զեկուցողին կտրամադրվի մինչև 40 րոպե։ Քվեարկություն։ Կողմ 69,
դեմ չունենք, ձեր նպահին որոշումն ընդունվել է։ Հարգելի պատգամավորներ, քննարկում ենք Հայաստանի Հանրապետության նախագահի ներկայացրած Հայաստանի Հանրապետության եւ վերակառուցման եւ զարգացման միջազգային բանկի միջև 2014 թվականի նոյեմբերի 19-ին ստորագրված զարգացման քաղաքականության երկրորդ վարկային համաձայնագիրը վավերացնելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող ֆինանսների նախարարի առաջին տեղակալ Պավել Սաֆարյան։ Խնդրեմ, պարոն Սաֆարյան։